Oh, you're welcome. And it's a pleasure to be with you today to share some thoughts that I have about. Մեծ հաճույք է այսօր ձեզ հետ լինելը, մեծ հաճույք է All դոկտոր right, Շորի you're համար welcome. այսօր Okay, այսօր լինելը։ all right. So starting over, it's a great pleasure to share some ideas that I have about supporting parents of autistic children during uncertain times like this. Եվ ուրախ եմ, որ կարող եմ կիսել ձեզ հետ հետաքրքիր կարևոր մտքեր, որոնք հնարավոր է կօգնեն ձեզ այս անորոշ ժամանակներում։ Մտքեր կապված աուտիզմ ունեցող երեխաների հետ եւ ընդհանրապես անձանց։ And it is this support that is so vitally needed to help autistic people to lead fulfilling and productive lives. Եվ այս աջակցությունը ընդհանրապես շատ կենսական է, որպեսզի աջակցենք ընդհանրապես աուտիզմ ունեցող մարդկանց իրենց կյանքը արդյունավետ լիակատար ապրելու համար։ And to make living fulfilling and productive lives for autistic people the rule rather than the exception. Եվ որպեսզի ոչ թե բացառություն լինի արդյունավետ լիակատար կյանք ապրելը աուտիզմ ունեցող մարդկանց համար, այլ կանոն, այդպես էլ լինի բոլորի համար։ So let's start with a little bit about me. Եվ եկեք սկսենք մի փոքր իմ մասին պատմելով, խոսելով։ Taking it from the very beginning, things were pretty typical. At first, at 24 hours of age, my wife says I looked like an egg. Եվ ամենասկզբից սկսելով, երբ որ ես 24 տարեկան էի, իմ կինը ասում էր, որ ես ասես ձու լինեմ, նման եմ ձվի։ Then at 18 months, like what happens to about 30% of us on the spectrum, I was struck with the regressive autism bomb. 24 ամսականում ինձ արդեն դիագնոզ արեցին աուտիզմը ինձ մոտ։ And I lost functional communication, had meltdowns, withdrew from the environment, and in short, became a very autistic little kid. Եվ ես կորցրեցի խոսելու կարողությունը, նաև շրջապատից դուրս նետվեցի, այսպես ասած, մեկուսացա եւ դարձա շատ խորը սիմպտոմներով աուտիզմ ունեցող երեխա։ There was so little known about autism in those days that it took my parents a whole year to find a place for diagnosis. Եվ այդ ժամանակ իմ ծնողները այնքան քիչ գիտեին աուտիզմի մասին, որ երկար ժամանակ պահանջվեց, որպեսզի ընդհանրապես ինձ դիագնոզ անեն աուտիզմ ինձ մոտ։ Finally, at age 2.5, they did find a place for diagnosis, and the doctors said that I was so sick that they recommended institutionalization. Եվ վերջապես 2.5 տարեկանում նոր ինձ լրիվ վերջնական դիագնոզ արեցին եւ բժիշկները պնդում էին, որ ես այնքան հիվանդ եմ, որ ինձ պետք է անպայման հիվանդանոցային բուժում, այսինքն տան պայմաններում հնարավոր չի։ Fortunately, my parents, like we see ever increasing numbers of parents these days, they advocated on my behalf and they convinced the school to take me in about a year. Եվ բարեբախտաբար իմ ծնողները, ինչպես եւ շատ ծնողներ ներկայումս անում են, նրանք համարձակություն ունեցան պնդել եւ համոզել դպրոցի ղեկավարներին, որպեսզի ինձ ընդունեն, որ ես գնամ նորմալ դպրոց։ It was during that year that my parents implemented what we would today refer to as an intensive home-based early intervention program. Եվ այդ տարիներին էր, որ իմ ծնողները, I'm very sorry, Dr. Shore, could you please repeat this, the name of the program? Oh, okay. It was an intensive home-based early intervention program.
ինտենսիվ տնային պայմաններում շուտ միջամտության ծրագիր Վաղ միջամտություն, կներեք Վաղ, միջամտեմ ես, ահա։ վաղ միջամտություն է դա կոչվում։ վաղ միջամտության ծրագիր So this, Այսինքն սկսեցին իրենք այդ ծրագիրը իրականացնել Dr. Shorey-հետ this program involved a lot of music, movement, and sensory integration. Եվ այդ ծրագիրը ներառում էր բավականաչափ երաժշտություն, զգայական միջամտություն, նաև շարժում, բազմատեսակ բաներ։ There was also narration and imitation. Եվ այն ներառում էր նաև կրկնօրինակում եւ խոսքի կրկնում And this is just today's terminology, because in those days, even the concept of early intervention did not exist. Այն ժամանակներում անգամ այդ կոնցեպտը հասկացությունը վաղ միջամտության գոյություն չուներ My parents' attempts to get me to imitate them failed. Եվ իմ ծնողները ամեն ինչ անում էին, որպեսզի ես իրենց կրկնօրինակեմ իրենց խոսքը, շարժումները։ So then they turned it around and imitated me, and then I became aware of them in my environment. Եվ այնուհետև նրանք նույնը ինձ հետ էին անում, այսինքն կրկնում էին այն, ինչ ես էի անում, եւ այս ձևով ես ասես սկսում էի գիտակցել իմ շրջապատը, շրջակա միջավայրը։ The key implication is that by imitating me, they developed a close bond, a trusting relationship with me. Եվ այս ամենի հետևանք արդյունքը այն էր, որ ինձ կրկնօրինակելով նրանք ասես շատ սերտ կապ ստեղծեցին իմ հետ։ It is that close bond with the autistic person that must be established before you can do any work with them. Եվ սա շատ կարևոր է, այսինքն այդ շատ սերտ կապի հաստատումն է առաջին քայլը, նախքան ինչ որ բան հնարավոր կլինի անել աուտիզմ ունեցող մարդու հետ։ Այդ սերտ կապը հաստատելը։ With the work my parents did, speech began to return at age 4. Եվ այդ աշխատանքի շնորհիվ, որ իմ ծնողները անում էին ինձ հետ, ես հետզհետե 4 տարեկանում սկսեցի նորից խոսել։ Սկսեցի խոսել։ I believe that we have the ability today to make it so that autistic people can lead fulfilling and productive lives as the rule rather than the exception. Եվ նորից ուզում եմ կրկնեմ, որ ես ունեմ այն համոզմունքը, որ ներկայումս հնարավոր է անել ամեն ինչ, որպեսզի, այսինքն հնարավոր է այնպես անել, որպեսզի աուտիզմ ունեցող անձը արդյունավետ կյանք ապրի եւ դա լինի ոչ թե բացառություն, այլ դա լինի հնարավոր բոլորի համար։ And doing so requires that we turn away Եվ իրականում դա պահանջում է ուղղակի մեր ներդրումը, մեր ցանկությունը դա անելու։ we turn away from the closed doors of deficit, disorder, and disability. Եվ նաև մյուս կողմից մենք պետք է մեր հայացքը հեռացնենք, այսինքն մեր համոզմունքը հեռացնենք այն մտքից, որ աուտիզմը ինչ որ դատավճիռ է, կարելի ասել։ Instead, we look at the open door of ability. Եվ եթե այդ դատավճիռը իրենց ներկայացնում է փակ դուռ, մեզ պետք է նայել հակառակը բաց դռան ուղղությամբ, որը այս դեպքում աուտիզմը դարձնում է հնարավորություն, այսինքն մեզ հնարավորություններ է ընձեռում մարդուն, փոխանակ նրան սահմանափակի։ And rather than being a bomb, autism now becomes da bomb. Եվ
այդ դեպքում արդեն աուտիզմը ռումբ, այսպես ասած ռումբ լինելու փոխարեն ուղղակի դառնում է պիտակի պես մի բան, որ ուղղակի անվանում դատարկ անվանում ինչ որտեղ. And let's take an example of how that happens. Let us take a look at the case of Robert, who is a teenager who might have been diagnosed with Asperger's syndrome or autism level 1. Եվ որպեսզի այս ամեն ինչը հասկանանք, եկեք նայենք Ռոբերտի օրինակին, ով 18 տարեկան է եւ դիագնոզ իրեն մոտ աուտիզմի Asperger's syndrome ախտորոշվել. And let's take a look at these very characteristics that are often expressed as deficits and consider their implications for employment. Եվ եկեք նայենք այն բնութագրիչ կողմերին, որոնք հաճախ դիտվում են որպես դեֆիցիտներ եւ իրենց հետևանքներն են ունենում զբաղվածության, աշխատանք գտնելու հարցում, աշխատանքի վայրում. Instead of looking at these characteristics as deficits in communication, social interaction, and restrictive interests, let's just view them as characteristics without judgment. Եվ փոխանակ մենք այդ բնութագիրը մարդու կողմերը բնութագրող դիտենք որպես ինչ որ թերություններ կամ դեֆիցիտներ, կարող ենք այն դրանք նայել մեկ այլ կողմից դրանց նայել եւ ոչ որպես դատավճիռ, ոչ դատելով. And Robert, as a young adult with autism, his job is to provide transportation system information to lost patrons at Penn Station in New York. Եվ Ռոբերտի աշխատանքն է կորած ուղևորներին ուղղություն ցույց տալ Penn կոչվող կայարանում Նյու Յորքի, որպեսզի իրենք մի խոսքով ուղղություն ցույց տալ, դա է նրա աշխատանքը եւ նա աշխատում է տրանսպորտացիայի փոխադրամիջոցների համակարգում Նյու Յորքի. As a person with Asperger's syndrome, Robert's communication style tends to be detailed, factual, data-driven, truthful, and can be very repetitive. Եվ ունենալով Asperger-ի սինդրոմը, Ռոբերտի ընդհանրապես հաղորդակցությունը անպայման շատ մանրակրկիտ է, փաստացի, ճշգրիտ. And however, we must also ask, how many times have you asked someone to repeat directions when you're lost? Եվ նաև կրկնվող անընդհատ կրկնում է նա ինչ որ ասում է եւ հարցը նրանում է թե երբ որ դու կորել ես վայրը կորցրել ես չգիտես որտեղ ես գտնվում քանի անգամ ես դու իրականում խնդրում որ կրկնեն ուղղությունը որ քեզ ուղղություն են ցույց տալիս. As a result, this communication style works very well. Հաղորդակցության այս ձևը իրականում շատ լավ է աշխատում, իրեն արդարացնում է. As we consider social interaction, that interaction tends to be very limited and predictable. Եթե հաշվի առնենք գործնական շփումը, այդ շփումը իրականում Ռոբերտի դեպքում շատ սահմանափակ է եւ կանխատեսելի. There's a brief greeting, a request for directions by the lost person, and then they say thank you and goodbye. Կորած մարդը իրեն հակիրճ հարցնում է ուղղություն եւ ստանալով իրեն անհրաժեշտ տեղեկությունը ուղղակի ասում է շնորհակալություն եւ ստեսություն. Then there is the question as to where
Robert gets this transportation system information. Եվ հարցն նրանում է, թե որտեղից է Ռոբերտը ստանում այդ փոխադրյալ միջոցների հետ կապված տեղեկատվությունը, համակարգի հետ կապված։ Because this is one of his highly focused interests, he's memorized everything, whereas his coworkers need to look this information up in a reference. Եվ քանի որ նա մեծ հետաքրքրություն ունի եւ կենտրոնացվածություն այդ համակարգի հետ, տրանսպորտի համակարգի հետ կապված, նա այդ բոլոր մանրամասները ուղղակի հիշել է։ Եվ այն դեպքում, երբ որ իր գործընկերները պետք է այդ տեղեկությունը ուղեցույցից ստանան, որպեսզի տրամադրեն կորած մարդուն։ Because Robert is autistic and he has these characteristics, he outperforms his coworkers who are not autistic. Եվ քանի որ նա ունի այս բնութագիրը, իրականում նա գերազանցում է իր աշխատանքով իր գործընկերներին։ And this is how we need to work with the characteristics of autism. Եվ հենց այսպես մենք պետք է աշխատենք աուտիզմ ունեցող մարդկանց բնութագիրը տալու դեպքում, այսինքն նայելով իրենց թե ինչպես իրենց ունակությունները կարող են օգտագործվել իրենց գերազանցության որպես ուժ, որպես ուժեղ կողմ։ At age 4, I entered the school that initially rejected me. 4 տարեկանում ես ընդունվեցի այն դպրոցը, որը նախապես մինչ այդ ինձ չէր ընդունել։ Instead of being considered as psychotic, I got reevaluated and was now considered as neurotic. So that was an upgrade. Եվ փոխանակ ինձ համարեին հոգեբանական խնդիր ունեցող, ինձ արդեն համարում էին նյարդային նևրոտիկ խնդիր ունեցող, եւ դա ոնց որ առաջընթաց էր։ I was found by my parents taking apart a watch with a sharp knife. Եվ իմ ծնողները մի անգամ ինձ գտան ժամացույցը քանդելու այդ գործողության ժամանակ սուր դանակով։ I would take the whole thing apart and remove the gears, play with the gears, then put it all back together again, and it still worked, and there weren't any pieces left over. Եվ ես սովորություն ունեի ժամացույցը քանդել, ամբողջ մանր այդ միջի սարքերը առանձնացնել, հետո նորից ամբողջը հավաքել եւ ժամացույցը նորմալ նույն ձևով աշխատում էր եւ նույն տեսքներ ունենում։ My parents refused to look at the closed doors of disability, and they looked at the open doors of ability, and soon gave me all kinds of other devices to take apart and put back together. Եվ փոխանակ իմ ծնողները կենտրոնանային փակ, այսպես ասած, փակ դռների վրա, որոնք իրենցից դատավճիռ են ներկայացնում եւ այսպես ասած հաշմանդամություն, նրանք հակառակը կենտրոնացրել էին իրենց հայացքը բաց դռների վրա եւ ունակության դռան վրա եւ սկսեցին ինձ այլ եւ այլ սարքեր տալ, որ ես քանդեմ եւ հետո նորից հավաքեմ։ However, let us suppose what if at that time there was a pandemic like this COVID-19 pandemic? Բայց գուցե ասենք թե պատկերացնենք, ենթադրենք, որ այդ ժամանակ աուտիզմը COVID-19-ի պես մի պանդեմիա էր։ What if some supports that my parents would have needed to provide me so that I could still be successful?
Եվ իմ ծնողները ունեին աջակցության կարիք, որպեսզի իրենք նույնպես ունեին աջակցության կարիք, որպեսզի աջակցեին ինձ, որպեսզի ես հաջողակ լինեի։ So let's take a look at some things that we can do to support parents in order so that they can support their children on the autism spectrum. Եվ հիմա եկեք դիտարկենք որոշ բաներ, որ հնարավոր է անել, գործողություններ, որպեսզի աջակցենք աուտիզմ ունեցող երեխաների ծնողներին, որպեսզի արդյունքում նրանք կարողանան աջակցել իրենց երեխաներին։ Well, let's begin by taking a look at the case of Greg the ball thrower. Եվ նախ եւ առաջ եկեք դիտարկենք Greg գնդակ նետողի, այսպես են իրեն կոչում, դեպքը։ So here's the situation and what we need to do to help Robert. And then finally, we'll take a look at what we can do when there's a pandemic. So I will leave it to you to translate what is written here. Եվ այստեղ ներկայացված է իրավիճակը, Գրեգի իրավիճակը։ Եվ հիմա ես ձեզ համար կթարգմանեմ եւ միասին կփորձենք հասկանալ թե ինչպես կարող ենք այս իրավիճակից դուրս գալ եւ օգնել Գրեգին, աջակցել Գրեգին։ Եվ Գրեգի դեպքում եթե սենյակում, պատկերացնենք, եթե որևէ սենյակում կա գնդակ, Գրեգը, ով տարական դպրոցի սան է եւ չի խոսում եւ ունի աուտիզմ, նա այդ գնդակը վերցնում է եւ նետում է։ Եվ ցանկացած փորձ հեռացնելու այդ գնդակը նրանից կամ հեռու պահելու բերում է մի շատ վատ քաոսային իրավիճակի, որը մոտ կես ժամ տևում է։ Բայց հետաքրքիր է, որ այս տեսակ պահվածքը տեղի է ունենում միայն գնդակների հետ կապված։ Եվ չնայած իր կրթական պլանում Գրեգի գրված է, որ ուսուցիչները ամեն ինչ անեն, որպեսզի գնդակ չլինի սենյակում կամ Գրեգը այն չտեսնի, երբեմն ուսուցիչներին դա չի հաջողվում եւ այս ամենի արդյունքում Գրեգի պահվածքի արդյունքում նա համարվում է դպրոցի ամենադժվար կառավարելի երեխաներից, ուսանողներից, աշակերտներից մեկը։ And Dr. Shore, shall I also translate the part which is in pink? Please do the following. Please do, yes. Okay. I'm sorry, 1 second. Եվ այս դեպքում խնդրում ենք ձեզ բոլորիդ ծնողներին նույնպես մտածել եւ գուցե մատնանշել թե այս Գրեգի այս պահվածքի հետևում ինչն է ընկած, ինչ դրդապատճառներ են ընկած։ Երկրորդը առաջարկել մի ծրագիր, որը հնարավորություն կտա Գրեգին արդյունավետ հաջողակ ձևով լինել նույն սենյակում, ինչ որ գնդակ, այսինքն այն սենյակում, որտեղ կա գնդակ։ Երրորդը նկարագրեք, թե դուք ինչ կանեիք որպես ուսուցիչ, որպեսզի այս ծրագիրը կամ մտահղացումը հաջողություն ունենա, եւ նաեւ մտածեք, թե այն բանի շուրջ, թե Գրեգի այս հետաքրքրվածությունը գնդակի հետ ինչպես կարող ենք օգտագործել, որպեսզի նրա սոցիալական շփումը, հաղորդակցությունը բարելավենք, զարգացնենք։ All right, so a common strategy might be to consider Greg's interest in balls as a powerful reinforcer. Եվ կարող ենք Գրեգի այս հետաքրքրվածությունը, սերը գնդակների հանդեպ համարել որպես շատ ուժեղ ինչ որ խթան ազդակ։
So what might be done, so a plan might be devised where Greg does his work, and then as a motivator, he gets to play with the balls during break before going back to work. Եվ հնարավոր է օրինակ մի այսպիսի ծրագիր կազմել, երբ որ Գրեգը աշխատում է եւ ինչ որ բան է անում դասարանում, դրանի պատասխան որպես մոտիվացիա նա ընդմիջման ժամանակ կարող է գնդակով խաղալ, ոնց որ նրան խրախուսում գնդակի հետ շփումը խաղը օգտագործել. However, taking away the balls just results in a catastrophic meltdown. Այնուամենայնիվ, երբ որ գնդակը նրանից հեռացնում են, խլում են, դա շատ վատ իրավիճակի է հանգեցնում. So instead of looking at the balls as an impediment to Greg's learning, let's see if we can find a way to use this interest, to work with this interest to help Greg learn. Եվ փոխարենը դիտարկել գնդակը որպես խոչընդոտ Գրեգի սովորելու հարցում, մենք պետք է փորձենք դիտարկել այն որպես գործիք, որպեսզի օգնենք Գրեգին սովորել. So what I would do is I would come into this room, come into Greg's room with a sack of dozens of different colored and sized balls. Եվ այս իրավիճակում ես կանեի հետևյալը, ես կգայի Գրեգի սենյակ եւ դասասենյակ դեպուս եւ հետս կբերեի մի 10 եւ ավելի տարբեր տեսակի գույների եւ չափերի գնդակներ. The first thing I would do is take a ball out of the bag and hand it right over to Greg. Եվ առաջին բանը, որ ես կանեի, այդ գնդակներով իմ պարկից մի գնդակ կհանեի եւ կտայի Գրեգին. Predictably, Greg would take the ball and he'd throw it. Եվ կանխատեսելի է, որ Գրեգը կվերցներ գնդակը եւ կնետեր այն. I would do this several times and build what is termed as a system in Miller methodology. Եվ ես կկրկնեի մի քանի անգամ դա կանեի տարբեր գնդակներով եւ սա արդեն կվերածվեր ոնց որ համակարգված ինչ որ գործողության տերմինոլոգիայով ասված. And what I'm doing is I'm building a trusting relationship with Greg around his faith. Բայց իրականում ես ուղղակի փորձում եմ Գրեգի հետ վստահելի փոխհարաբերություն կառուցել. And then I can begin to use these objects to teach Greg categorizing by colors, for example. Եվ հետզհետե ես կարող եմ այս գործողությունը օգտագործել Գրեգին սովորեցնելու համար, օրինակ գույների տարբերակումը, տարբերակել գույները. So in this way, I am working with Greg's characteristic of this intense interest as opposed to against his interest. Եվ այս ձևով ես Գրեգի այս գեր հետաքրքրությունը գնդակներով օգտագործում եմ իր իշահ իրեն, ոչ թե այսինքն ոչ թե իր դեմ. However, now the COVID-19 pandemic has come and schools are closed. So how are we going to maintain and adjust Greg's school schedule at home, communicate changes in the best way that Greg understands, and also make sure you, as Greg's parents, are able to take care of yourself so that you can support Greg?
Այնուամենայնիվ հիմա, երբ այս պանդեմիայի պայմաններում COVID-19-ի դպրոցները փակված են եւ իմ նպատակն է, մեր նպատակն է այնպես անել, որպեսզի դուք կարողանաք փոքրինչ փոփոխել ձեր օրվա ռեժիմը եւ հնարավորինս ձևով աջակցել ձեր երեխաներին, ինչպես նաև չմոռանալով ինքներդ ձեր մասին, նաև հոգ տանել ձեր մասին ծնողներին։ So first, looking at Greg's schedule, all of the things that Greg does in preparation to go to school, those are going to remain the same. Եվ եկեք կրկին դիտարկելով Գրեգի օրինակը նայենք այն գործողություններին, որ նա կատարում է մինչև դպրոց գնալը, դպրոց գնալիս։ Այդ գործողությունները մնում են նույնը իրականում։ It is likely that Greg will have a visual schedule at home representing all of the things and routines he needs to do as he gets ready for school. Եվ հնարավոր է, որ Գրեգը տանը ունի պատկերավոր այդ օրակարգը, այլ վիզուալ ունի պատկերները այն բոլոր գործողությունների, որ նա պետք է կատարի դպրոց գնալիս, պատրաստվելիս։ Things change where instead of going to school on a school bus or by some other way, now Greg has to go to a particular area of his home or to a desk where his learning takes place. Բայց քանի որ հիմա պայմանները փոխվել են, փոխանակ ավտոբուս նստի եւ գնա դպրոց, Գրեգը պետք է գնա մի այլ վայր, տանը կամ մի սենյակ, որտեղ նա պետք է նստի դասասեղանի մոտ եւ դասի որոշակի process կատարի։ Instead of pictures of, say, a school bus and a picture of school, now there's a picture of the desk or the place at home where he learns. And that's where his schooling takes place. Եվ այս դեպքում արդեն ավտոբուսի եւ դպրոցի պատկերների փոխարեն նա կարող է ունենալ տան այն հատվածի, այն սենյակի վայրի պատկերը, որտեղ տեղի ունենում նրա ուսուցումը։ And as closely as possible, we can consult with Greg's school teachers to follow his school schedule at home. Եվ ինչքան հնարավոր է սերտ ձևով մենք կարող ենք խորհրդակցել Գրեգի դպրոցի ուսուցիչների հետ եւ նույն կարգը օրվա ռեժիմը դասերի հերթականությունը նաեւ տանը իրականացնել։ And we must make sure we communicate in the best way that Greg understands. Because he is non-speaking, he probably uses pictures or picture word schedules. Եվ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Գրեգին այդ նոր իրավիճակը փորձենք հասկացնել եւ փոխանցել ամենահասկանալի ձևով, որովհետեւ նա չի խոսում եւ հիմնականում վիզուալ պատկերների ձևով է ընկալում ինֆորմացիան տեղեկությունը։ And then finally, what are you going to do to take care of yourself as Greg's parents so that you can best support Greg? Եվ ի վերջո շատ կարևոր է, որ դուք որպես ծնողներ ամեն ձևով ինքներդ ձեր մասին հոգ տանեք եւ աջակցեք ինքներդ ձեզ, որպեսզի արդյունքում կարողանաք աջակցել եւ հոգ տանել ձեր երեխաների մասին, Գրեգի մասին այս դեպքում։ And this self-care is important. It's very similar to what flight attendants used to tell us before we take off on an airplane. Եվ այս ինքնա խնամքը, հոգատարությունը շատ կարևոր է եւ նման է այն հանգամանքին, երբ որ ստյուարդեսաները, այսպես ասեմ, մեզ
խորհուրդ են տալիս մինչև թռիչքը, որպեսզի մենք ինքներս մեր մասին հոգ տանենք, անենք ամեն ինչ, որպեսզի ապահով ու անվտանգ լինենք։ And they would always tell us to put our own oxygen mask on first, then others. Ահա, եւ նաեւ եթե նկատել եք իրենք էլի ստյուարդեսաները կամ ստյուարտները, նրանք մեզ խորհուրդ են տալիս անհրաժեշտ լուծան դեպքում առաջինը մեր թթվածնի մասկան դնել եւ հետո մյուսներինը, ոնց որ համեմատություն է տարվում այդտեղ։ So it's these three areas that I refer to as the big three. Եվ սրանք են այն երեք ոնց որ հիմնակարերը, որոնց ես կոչում եմ մեծ եռյակ։ So maintaining those routines and adjusting when needed, I've also had to make sure I maintain my own routines and make adjustments when I had to. Պահպանելով օրվա ռեժիմը եւ անհրաժեշտության դեպքում փոփոխություններ կատարելով, նաեւ ինքներս մեր որպես ծնող մեր ռեժիմը պահպանել եւ ելի կարիքի դեպքում որոշակի փոփոխություններ կատարել։ So whereas before I would get up in the morning and do everything I needed to before riding my bicycle to get to work at my university, now I am just staying at home. Եվ նախկինում եթե ես հեծանիվ նստում էի իմ հեծանիվը եւ գնում էի համալսարանում իմ աշխատանքին, ես ստիպված եմ մնալ տանը։ So the work remains the same, but instead of riding a bicycle to work, I just walk into a different room at home and do all my work online just as I am doing now. Եվ փոխանակ հեծանիվ նստել եւ գնալ համալսարան աշխատանքի, ես ուղևորվում եմ իմ տանը մի այլ սենյակ եւ անում եմ նույն աշխատանքը, բայց տանը այդ սենյակում եւ on-line համացանցով։ And finally, with self-care, I like and need to move a lot. That's why I like riding my bicycle to work. And now that routine is gone. Եվ խոսելով ինքնահոգատարության, ինքնախնամքի մասին, այս երրորդ կետի մասին, ես շատ սիրում եմ շարժվել, հեծանիվ քշել, ակտիվ կենսակերպ ունենալ, բայց այս պայմաններում այդ ռեժիմը չի կարող պահպանվել։ Կարող եք ուղղակի ոնց որ այսպես տրամադրվել, որ սեղմում ենք դադարի կոճակը եւ ներշնչում ենք, ներս շունչ ենք անում։ Հետո դանդաղ արտաշնչում ենք շատ դանդաղ եւ այս գործողությունը 3 անգամ կրկնում ենք։ Եվ մինչդեռ դուք շնչում եք, այս process-ի մեջ եք եւ արտաշնչում եք, փորձում եք հանգստությունը ներս շնչել եւ ստրեսը, անհանգստությունը ասես արտաշնչել։ I'm done. Oh, okay. All right, so continuing. Now let's take a look at the first 5 of 10 ways to cope when normal coping routines are disrupted. Եվ հիմա եկենք դիտարկենք այն 10 եղանակները, միջոցները, որ կարող ենք օգտագործել հաղթահարելու ստեղծված իրավիճակը, երբ որ մեր նորմալ ռեժիմը, օրակարգը խախտված է։ And these are strategies that can be used for both parents and for teaching autistic people ourselves. Եվ սրանք այն ստրատեգիաներն են, որոնք կարող են օգտագործվել
թե աուտիզմ ունեցող երեխաների դեպքում եւ թե ինքներս մեր դեպքում ծնողների եւ նաեւ ուսուցիչների, նրանց ուսուցիչների. So the first one is to make sure that you remain connected with family, friends, support people, and others who are important to you. Եվ առաջինը շատ կարևոր է, որպեսզի դուք պահպանեք կապը ընտանիքի, ընկերների, ձեզ աջակցող մարդկանց, նաև այլ ձեզ համար կարևոր մարդկանց հետ. And while we may not be able to meet face to face, there are still electronic means of remaining connected. Եվ այն դեպքում, երբ մենք չենք կարողանում հանդիպել անձամբ այս պայմաններում, կարող ենք կազմակերպել այդ հաղորդակցությունը էլեկտրոնային տարբերակով. And it's important to make sure that you assure that your autistic child also remains connected with people important to them. Եվ շատ կարևոր է, որպեսզի դուք համոզված լինեք, ամեն ինչ անեք, որպեսզի աուտիզմ ունեցող ձեր երեխան նույնպես ինչքան հնարավոր է պահպանի այդ կապը, հաղորդակցությունը իրեն կարևոր մարդկանց հետ. It's important to keep in mind that many of us, whether we're parents of autistic children or the autistic people themselves, we often fuse with emotions of others. We often, sorry. Fuse. Oh, fuse with emotion, yes. Thanks. Եվ կարևոր է հիշել, որ թե աուտիզմ ունեցող երեխաները, թե մենք որպես ծնողները, հաճախ մենք այլ մարդկանց զգացմունքները մեր վրա ազդում են մենք հաղորդակցության արդյունքում. And this anxiety may be coming from watching TV, listening to the radio, or even just talking with others we know who may be very anxious at this point in time. Եվ այս անհանգստությունը կարող է մեզ փոխանցվել հեռուստացույցի, ռադիոյի կամ ուղղակի այլ մարդկանց հետ շփվելու միջոցով. It is a myth that autistic people do not perceive or understand emotions of others. Sorry, what did you say in the beginning? It is, I didn't hear it. Oh, it is a myth. Myth. It is what? A myth or a misbelief. Oh, I'm sorry. Thanks. That's okay. Եվ կա սխալ կարծիք, թեր կարծիք, որ աուտիզմ ունեցող մարդիկ անձինք ի վիճակի չեն հասկանալ դիմացինի զգացմունքները, էմոցիաները. And in fact, we may feel other people's emotions more strongly than typical people. Բայց իրականում հակառակը մենք կարող ենք այլ մարդկանց զգացմունքները կիսել շատ ավելի ուժեղ ձևով, քան այլ մարդիկ, աուտիզմ ունեցող մարդիկ. Շատ ավելի խորը կարող ենք զգալ դիմացինի զգացմունքները. It's also important to develop a plan A, a plan B, and sometimes even a plan C in order to get things done. Եվ շատ կարևոր է, որ մենք մշակենք ոչ թե հենց մի ծրագիր, այլ նաև ունենանք ոչ միայն ծրագիր A-ն, ծրագիր B-ն, այլ նույնիսկ մեկ այլ տարբերակ, որպեսզի կարողանանք հաղթահարել իրավիճակից դուրս գալ. For example, I still need to do my work, and my plan A is to do it face-to-face, whether it's speaking at conferences or teaching, but I am now in plan B and doing it all online. Օրինակ, իմ ծրագիր A ծրագրում, ոնց որ նախնական ծրագրում, ես պիտի իմ աշխատանքը կատարեմ
անձամբ մարդկանց հետ շփվելով, թե լսարանում, թե կոնֆերանսների ժամանակ, բայց հիմա ես արդեն ունեմ իմ B ծրագիրը եւ դրանով ես հնարավորություն եմ ունենում ըստ դրա ես աշխատում եմ արդեն on-line համացանցով. Being outside is also important, and it's good to go outside. Just make sure that you do it in a safe manner. Եվ շատ էական կենսական է նաև դրսում լինելը, դուրս գնալը, տանից դուրս գալը, ուղղակի համոզվեք, որ դա արվում է անվտանգ ապահով ձևով. For example, yesterday my wife and I spent the whole day driving around in the mountains of New Hampshire. Օրինակ, երեկ ես եւ իմ կինը ամբողջ օրը անցկացրինք New Hampshire-ի սարերում մեքենա վարելով. I've been to New Hampshire and I love that state. Oh, yeah, that's great. Yeah. And afterwards, my wife and I felt much better. Եվ այդ ոնց որ մեքենավ զբոսանքից հետո ես եւ կինս շատ ավելի լավ էինք մեզ զգում. It's also important to realize that keeping safe during this pandemic requires a lot more cognitive energy. Եվ նաև կարևոր է հասկանալ, գիտակցել, որ անվտանգ լինելը, պահպանելը անվտանգության կանոնները շատ ավելի մտավոր էներգիա է պահանջում այս պանդեմիայի պայմաններում. For example, we have to spend a lot more energy in making sure we keep safe by using gloves, masks, and keeping a proper physical distance away from others. Եվ մեզ բավականին մտավոր էներգիա է պահանջվում, որպեսզի մենք համոզվենք, որ անընդհատ պահպանում ենք անվտանգության կանոնները, դիմակ ենք կրում, ձեռնոցներ եւ սոցիալական հեռավորություն ենք պահպանում. And here are some resources that can be very helpful for parents of autistic children and also educators as well. Եվ ձեզ ներկայացնում եմ շատ օգտակար արդյունավետ ռեսուրսներ, որոնցից կարող են օգտվել թե աուտիզմ ունեցող երեխաների ծնողները, թե նրանց ուսուցիչները, կրթողները, նրանց հետ աշխատող. Learn Autism, which I'm a part of, is a parent-driven, research-based video autism portal that provides needed information to parents of autistic children. Learn Autism, այսպես է կոչվում այդ պորտալը ինտերնետային եւ Dr. Shore նրա մի մասն է կազմում, անդամներից է, այն կազմվում է ծնողների կողմից, հիմնված է հետազոտությունների վրա. Dozens of education companies are now offering free subscriptions due to school closings, which can be helpful again both to parents and educators.